Նորմալ է, որ Արցախի շրջափակմանը մասնակցած ադրբեջանցի ակտիվիստը Երևանում քննարկման է մասնակցել։ Իհարկե նորմալ չի։ Ինչ քննարկման։ Կլոր սեղան քննարկում Հայաստանի Ադրբեջանի ներկայացուցիչների միջև։ Դա նորմալ չի։ Դե ընդհանրապես Երևանում կամ ընդհանրապես Հայաստանում շատ ոնց ես տեսնում եմ անօրինականությունները շատ-շատ են, մենակ դա չի։ Ու ես ինքս չեմ հասկանում, թե ինչն է պատճառը, որ այդ անօրինականությունները ժամանակի ընթացքում չի վերացվում։ Ուղղակի ես չեմ հասկանում, այս ժողովուրդը մեղք է։ Ուրիշ բան ես չեմ կարող ասեմ։ Ոնց որ ճորտ, ճորտատիրական պետություն, ճորտին պահում են։ Մարդիկ հոգնած, գնում աշխատում են, կոպեկները վարձով են ապրում, հա, ու անհասկանալի, չէ, մանը որը որ ծերը ծերին, իսկ օլիգարխները տեսեք ինչեր են անում, այս երկիրը թալանում են, իրանք էլ հետ է իմիջիայլոց։